Етарым CBC FM-ын орчуналы тогаркомна хоса поомотой нигер жамалы. Адыр бичене рапетусян нахага Илхам Алиев еварачиндике Мехрибан Алиеван жаманале нефчалайшаджан. Айс масинасвац адыр бичене нахагай паштуракан кайкум затыгвасты катвачан меч. Петуцян гекавар еварачиндикин нефчала хаком маснакцелен олимпиака марза хамалири нефчала Кюркент Йерку маяк автомобилайн чанапари евмишар кайл объектнари бацмана. Ադրբեջանի մարդուրավունքների հասնակատար օմբուդսմեն Սաբինա Ալիևան դիմել է միջազգային հանրությանը Բաշլուբելի ջարդերի 30-րդ տարելիցի կապակցությամբ։ Ուղերձում մասնավորապես ասվում է. Ցավոք, Հայաստանի կողմից խաղաղ ադրբեջանցիների նկատմամբ իրականացված բազմաթիվ ռազմական մարդկության դեմ ուղղված ցանցագործությունները, ինչպես նաև մեր երկրի պատմամշակութային ժառանգության դեմ վանդալիզմի գործողությունները միջազգային մակարդակով դեռևս իրավական գնահատական չեն ստացել։ Եվս մեկ անգամ դիմում ենք համաշխարհային հանրությանը և պահանջում վճռական քայլեր ձեռնարկել միջազգային իրավական պատասխանատվության ենթարկելու Հայաստանին, որը մեղավոր է մարդու հիմնարար իրավունքների կոպիտ խախտման, խաղաղ ադրբեջանցիների նկատմամբ բազմաթիվ հանցավոր գործողություններ կատարելու, այդ թվում Բաշլուբելի ջարդերի մեջ։ Իսրայելի արտգործնախարար Էլի Քոեն այսօր կայցելի Ադրբեջան, այս մասին ասել է Իսրայել-Ադրբեջան ազիզ միջազգային ասոցիացիայի նախագահ Լև Սպիվակը։ Այսի շրջանակներում Իսրայելի արտգործնախարարը կմասնակցի Ադրբեջան-Իսրայելի միջկառավարական համատեղ խաղաժողովի հերթական նիստին, որը տեղի կունենա ապրիլի 19-ին։ Ակնկալվում է, որ նա մի շարք հանդիպումներ կունենա ադրբեջանի պաշտոնյաների հետ։ Քոենը Բաքվից կողևորվի Թուրքմենստան, որտեղ ապրիլի 20-ին տեղի կունենա Իսրայելի դեսպանատան բասման արարողությունը։ Ադրբեջանում Իսրայելի դեսպանատունը հարգում է Հոլոկոստի զոհերի հիշատակ, այս մասին նշված է Դիվանագիտական ներկայացության Twitter էջում։ Այսօր մենք հարգում ենք Հոլոկոստի բոլոր զոհերի հիշատակը, մենք հիշում ենք զոհերին, բայց հիշում ենք նաև նրանց տոկունությունն ու արիությունը, նրանց աննազանդությունը մեր հաղթանակն է, նշված է հրապարակման մեջ։ Հոլոկոստի զոհերի և դիմադրության հերոսների հիշատակի օրը Իսրայելում նշվում է ապրիլի 18-ին։ Այսօր Իսրայելում հիշում են Հոլոկոստի ժամանակ սպանված 6 միլիոն հրեաներին։ Զանգեզուրի միջանցքը արտացոլում է ադրբեջանի ռազմավարական շահերը, սակայն կարող է շոշափել շատ երկրների շահերը։ Այս մասին պաշտոնական մամուլում հրապարակված իր հոդվածում նշել է ադրբեջանի հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար գեներալ գնդապետ Ռամիլ Ուսուբովը։ Միևնույն ժամանակ այսպես կոչված միջանցքը կարող է դառնալ Չինաստան-Եվրոպա տարածման ամենաանվտանգ երթուղին։ Միայն անշահույթը, որը կստանան այս տարածաշրջանում գտնվող երկրները, նախագծի իրականացումից հետո ցույց է տալիս, թե որքան կարևոր է զանգեզուրի միջանցքը գլոբալ Ալարումով, նշել է Ռամիլ Ուսուբովը։ Խանքենդի Լաչան ճանապարհին կրկին պայմաններ են ստեղծվել ռուս խաղապահներին պատկանող մեքենաների անարգելի երթևեկության համար։ Խանքենդիից Լաչինի ուղությամբ շարժվել են մեկ մարդատար մեքենա, մեկ բեռնատար։ Ցարարները չեն խանգարում մարդասիրական նպատակներով օգտագործվող մեքենաների տեղաշարժին։ Օրվա ընթացքում Խանքենդի Լաչան ճանապարհով անարգելի անցել են խաղապահներին պատկանող բոլոր մեքենաները։ Ադրբեջանի 2023 թվականի պետական բյուջեով նախատեսված է 1 միլիարդ 5 միլիոն մանաթի չափով ծախսեր կապված պետական պարտքի և պարտավորությունների սպասարկման հետ։ Այս մասին հայտնել են Ադրբեջանի ֆինանսների նախարարությունից։ Արտաքին պետական պարտքի մակարդակը տարի սկզբի համեմատնվել է 13.5 միլիոն դոլարով 2023 թվականի ապրիլի 1-ի դրությամբ կազմելով 6 միլիարդ 680 միլիոն դոլար։ 2022 թվականի վերջի համեմատ ներքին պետական պարտքը աճել է 180 միլիոն մանաթով և 2023 թվականի ապրիլի 1-ի դրությամբ կազմել է 4 միլիարդ 369 միլիոն մանաթ։ Խորվաթիայի մայրաքաղաք Զագրեբում անցկացվող Եվրոպայի առաջնությունում ադրբեջանցի ազատ ոճային ամբիշ Ալի Աբաս Ռզազադեն դուրս եկել եզրափակիչ։ 57 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող մարզիկը կիսաեզրափակչում հաղթել է իտալացի Սիմեոնո Պիրոդուին։ Կիսաեզրափակչում հանդես կգա նաև ադրբեջանցի մարզիկներ Հաջա Ալիևը, Սաբուհի Ամիրասլանովը և Մագոմեդ Խան Մագոմեդովը։ Հիշեցնենք, որ մայրցամաքի առաջնությունը կավարտվի ապրիլի 23-ին։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։
Բաքվում եւ Աբշերոնի թերակղզում սպասում է փոխականապամատություն, հիմնականում առանց ձեղումների եղանակ քամին հարավային։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկայացվի 6-11, ցերեկը 13-18 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում սպասում է հիմնականում առանց ձեղումների եղանակ, սակայն որոշ լեռնային շրջաններում հնարավոր է թույլ անձրև։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկայացվի 5-10, ցերեկը 17-22 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 2 աստիճան սրտից մինչև 3 աստիճան տաքություն, ցերեկը 7-12 աստիճան տաքություն։ Շուշա, Խոջավենդ, Խանքենդի, Խոջալույում 8-12, Աղդամ, Ֆիզոլույում 16, Ջեբրայել, Զանգիլան, Գուբատլույում 12-16, իսկ Կելբաջարում եւ Լաչինում 7-8 աստիճան տաքություն։ Արյուն 2 ու 7 FM